Մանկական Եվրատեսիլ 2021-ում Բաքվի հերթական սադրանքը ձախողվեց։ Ադրբեջանը փորձեր է արել Մանկական Եվրատեսիլ 2021-ը դարձնել իր քաղաքական քարոզչության հերթական գործիքը։ Այս մասին հաղորդում է Ինֆոտեկա 24-ը։ Երաշտական մրցույթի Ադրբեջանից ժամանած մասնակից Սոնա Ազիզովայանից կազմակերպիչներին ուղարկվել է բացիկ ադրբեջանական քարտեզի պատկերով, որը ներառում է ոչ միայն օկուպացված Արցախի, այլ նաև Հայաստանի Հանրապետության միջազգայնորեն ճանաչված տարածքը։ Հայկական կողմի նախաձեռնած անհրաժեշտ միջոցառումներից հետո մրցույթի Instagram-ի պաշտոնական էջից հանվել է սադրիչ բացիկը և քաղաքական քարոզչությունը։ Այս մասին գրում էր Երևան Թայմսը։